Չի, մյուսը, հաստավիզը։ Հա։ Հա, Մենք միկրոֆոնը վերև անում, բարձրացի։ Վերսկսում ենք մեր աննկուն պայքարը այս իշխանությունների դեմ։ Երեկ ես հանդիպեցի որպես Հայ ազգային կոնգրեսի խմբակցության ղեկավար ԵԽԽՎ-ի պատվիրակության հետ։ Ես այդ պատվիրակությանը շատ հստակ ներկայացրեցի այն իրավիճակը, որի մասին մենք բոլորս գիտենք, այն ընտրական համակարգը, որ Հայաստանում ստեղծված է, որտեղ 500 հազարից մինչև 700 հազար ձայն ուղղակի կեղծվում են, ընտրակաշառքի պետականորեն կազմակերպված օպերացիաների շնորհիվ, բազմակի քվեարկության շնորհիվ, մարդկանց ահաբեկման, ընդդիմությանը, իշխանության համար վտանգ ներկայացնող ընդդիմությանը ֆինանսավորող գործարար մարդկանց ահաբեկման այս ամբողջ իրավիճակը ես ներկայացրեցի։ Ձախողումը այն է, որ Սերժ Սարգսյանը ըստ էության եմ արել այսօր, ես գումարել եմ պաշտոնական տվյալներով արձանագրված Վահագն Խաչատրյանի մեր ձայները ազգային ժողովի Հայ ազգային Ես Վահագն Խաչատրյանի հարազատն եմ։ Երբ որ դուք ակցիան թողեք, հանգիստ կարողանաք, ես Վահագն Խաչատրյանի հարազատն եմ։ Ես խնդրում եմ Երևանի նախկին որպես հասարակական կարգի պատասխանատու, ուրեմն ստեղծել Հայաստանի քաղաքացիների համար հնարավորություն անցկացնել օրինական հավաքը։ Այս ուժերը հավաքել են 650 հազար ձայն։ Դա ի՞նչ է նշանակում։ Եթե Նոր ջան, մի բան եմ ուզում ասել։ Սերժ Սարգսյանի ռեժիմը չի կարող հանգիստ քնել, մինչև Հայաստանում կա այսպիսի շարժում։